Բարև ձեզ, պարոն նախարար։ Բարև ձեզ, պարոն Զորյան։ Նախ կուզեի շնորհակալություն հայտնել մեր հարցազրույց տալու խնդրանքը ընդունելու համար։ Պարոն Նալբանդյան, ձեր ղեկավարությամբ բավականին ակտիվացել է Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Ներողություն, պարոն Զորյան, ես կցանկանայի ձեզ ընդհատել, որովհետև ցանկանային գծել, որ մեր արտաքին քաղաքականությունը ղեկավարում է Հանրապետության նախագահ, իսկ ես ղեկավարում եմ արտաքին գործերի նախարարությունը, որի գլխավոր առաքելությունն է իրականացնել այն խնդիրները, որոնք մեր առջև դնում է Հանրապետության նախագահը։ Պարոն նախարար, լինելով նախագահող, գործող նախագահող տարբեր միջազգային կազմակերպություններում, դուք բավականին հյուրեր եք ընդունում, տարբեր այցեր եք ունենում, հայտնի է դիվանագիտներից մեկի արտահայտությունը, որ եթե երկրի արտգործնախարարը այցեր չի ունենում, ապա այդ երկիրը չունի արտաքին քաղաքականություն։ Լայն է ձեր այցերի աշխարհագրությունը, որտեղ ներառվել է անգամ Թուրքիան, որը կարծես թե նորություն է մեզ համար։ Չեմ կարծում դա նորություն է, չեմ կարծում դա նորույթ է, որովհետև տարիներ շարունակ Հայաստանի անկախությունից հետո միշտ եղել են շփումներ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, եղել են բազմաթիվ նաեւ այցելություններ բարձրաստիճան պաշտոնյաների, եւ Հայաստանը միշտ ձգտել է հարաբերությունները կարգավորել Թուրքիայի հետ առանց նախապայմանների։ Ինչպես կգնահատեք հայ-թուրքական հարաբերությունների ներկա փուլը, հատկապես հաշվի առնելով այն կարծիքները, որ երբեք մեր հարաբերությունները այսքան հեռու չէին գնացել։ Ես կասեի, այդքան չէին մոտեցել երբևէ իսկապես, որովհետև մեր Հայաստանի Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ, երբ հրավիրվեց Թուրքիայի նախագահ Գյուլը այցելել Հայաստան դիտելու միասին ֆուտբոլի մաչը, դրանով մեկնարկվեց նոր որակական, նոր փուլ հարաբերությունների կարգավորման գործընթացի մեջ։ Հանդիպումներ կայացան շատ կարևոր Հայաստանի Հանրապետության նախագահի եւ Թուրքիայի նախագահի միջեւ, եւ նաեւ կարեւոր հանդիպում կայացավ Դավոսում մեր երկրի նախագահի եւ Թուրքիայի վարչապետի միջեւ։ Բազմաթիվ մոտ 10 հանդիպում են կայացել նաեւ արտաքին գործերի նախարարների մակարդակով, եւ այսօր մենք եկանք այն հայտարարությանը, որը արվեց ամսի 22-ին, որով նշվում է առաջընթացի մասին բանակցությունների ընթացքում։ Պարոն նախարար, կարծիքներ կան, որ այդ հայտարարությունը անակնկալ էր, նույնիսկ հնչում են կարծիքներ մեր խափված լինելու մասին։ Բայց ի՞նչ անակնկալի կամ խափվածության մասին կարող է խոսք լինել։ Գիտեք, ամիսներ շարունակ Հանրապետության նախագահը, արտաքին գործերի նախարարը բազմիցս հայտարարել են, որ Հայաստանը ձգտում է լիակատար հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ առանց որևէ նախապայմանների։ Եվ այսօր այդ հայտարարությամբ մենք ևս նշում ենք, որ մենք գնում ենք հարաբերությունների կարգավորմանը, սահմանների բացմանը առանց որևէ նախապայմանների։ Ապա ի՞նչ խափվածության կամ ինչ-որ նորության մասին է խոսքը։ Այդ դուք ասում եք, որ նախապայմաններ չկան, բայց Թուրքիայից տարբեր այլ մեկնաբանություններ ու կարծիքներ են հնչում, իսկ մեզանում, Հայաստանում կարծիքներ կան, որ մենք զիջումների ենք գնում։ Գիտեք, այնպիսի տպավորություն է ստեղծում, որ մենք չենք հավատում մենք մեզ, չենք հավատում, թերահավատություն ունենք մեր ուժերի նկատմամբ, մեր հնարավորությունների նկատմամբ, չենք հավատում, որ Հայաստանը իսկապես կարող է ինչ-որ առաջընթաց արձանագրել։ Միշտ ինչ-որ մտածում ենք, որ եթե ինչ-որ մի լավ բանի ենք հասել, ուրեմն տակը ինչ-որ մի վատ բան է թաքնված։ Այսինքն, եթե ծառին ենք բարձրացել, անպայման պետք է ընկնենք քարին։ Այսինքն, կամ մտածում ենք, որ մեզ անպայման պետք է խաբեն։ Ո՞վ է խաբելու։ Եթե Թուրքիան է մեզ խաբելու, առաջի հերթին Թուրքիան խաբելու է ինքը իրեն, խաբելու է միջազգային հանրությանը, խաբելու է Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին, Եվրոմիությանը։ Մեր ձգտումը անկեղծ է եւ հաստատակամ։ Հայաստանը ձգտում է լիակատար հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ առանց որևէ նախապայմանների։ Եվ կարծում եմ, մեր մոտ այն տպավորությունը կա, որ Թուրքիայի ղեկավարությունն էլ ունի ցանկություն գնալ առաջ
եւ հարաբերությունները կարգավորել երկու երկրների միջեւ։ Պարոն նախարար, հայտարարությունը հրապարակվեց ապրիլի 22-ին մեծ եղեռնի տարելիցի նախորեին, ինչը նույնպես տարբեր մեկնաբանությունների առիթ տվեց, ինչպես ինքներդ կմեկնաբանեք այդ փաստը։ Գիտեք, երբ որ ասում ենք առանց նախապայմանների ենք կարգավորում հարաբերությունները, մենք նկատի ունենք որևէ նախապայման չկա Ղարաբաղի հարցի հետ լուծման եւ որևէ նախապայման չկա ցեղասպանության ճանաչման հետ։ Եվ հարաբերությունների կարգավորումը որևէ ձևով հարցականի տակ չի դնում իրողությունը ցեղասպանության եւ դրա մասին բազմիցս ասել է Հանրապետության նախագահ, արտաքին գործերի նախարարը։ Գիտեք, ես հույսով եմ, որ երբ որ մենք բարելավենք, կարգավորենք մեր հարաբերությունները, ապա ոչ միայն մեր երկրի, Հայաստանի ղեկավարները կգանցի ձեռնակաբերդ ծաղիկներ դնելու, այն նաև Հայաստանի ղեկավարներին կմիանան Թուրքիայի ղեկավարները։ Ինչու մենք չենք կարողանել այն, ինչ որ արեցին Շարլ դե Գոլը եւ Ադենաուերը։ Ես վստահ եմ, որ կգա այդպիսի օր, եւ այդ քայլը կանեն նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարները։ Եվ երբ հարմար կլինի այդպիսի քայլ անել, եթե այդ օրվանը մենք հասնենք, միգուցե հենց ապրիլին, դրա մեջ կարծեմ նաև ինչ-որ խորհրդանիշ կարող է լինել։ Եվ ամսի 22-ին այդ հայտարարություն անելու մեջ էլ միգուցե այդ խորհրդանիշը կա։ Այնուամենայնիվ, ինչու ապրիլի 22-ի գիշերը։ Նկատի ունեք գիշերը։ Գիտեք, դիվանագիտության մեջ չկա ոչ ցերեկ, ոչ գիշեր, ոչ առավոտ, ոչ երեկո հասկացողությունները։ Ընդհանրապես բանակցությունները ունեն իրենց դրամաբանությունը, որոնք բերում են որոշ հանգրվաններին համապատասխան առաջընթացների եւ որի մասին իրազեկվում է հանրությունը։ Ես հիշում եմ, որ Ֆրանսիայում, երբ որ ճանաչվում էր ցեղասպանությունը, երբ որ ընդունվում էր օրենքը ցեղասպանության ճանաչման սենատում, այդ քննարկումները գնում էին կեսգիշերին եւ որոշումը ընդունվեց առավոտյան ժամը 4-ին։ Եվ ոչ մեկ ոչ զարմացա, ոչ էլ հարցրեց, ինչու էր քննարկումները գիշերն էին եւ առավոտյան ընդունվեց այդ որոշումը։ Պարոն Նալբանդյան, կարծիք կա, որ Հայաստանը գնում է Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատելուն, քանի որ Վրաստանում անցած տարի տեղ ունեցած իրադարձությունները, տնտեսական ճգնաժամը Հայաստանին այլ երկ կարծես թե չի թողել եւ Հայաստանը ստիպված է լեզու գտնելու Թուրքիայի հետ։ Գիտեք դուք շատ լավ, որ նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության նախագահի արվել է ամիսներ առաջ Օսեթիայի շուրջ այդ իրադարձություններից ամիսներ առաջ, և նաև երբ որ առերվել էր այդ նախաձեռնությունը, Հայաստանի տնտեսությունը զարգանում էր երկնիչ թվերով, ինչպես և նախորդ տարիներին, 7-8 տարվա ընթացքում։ Նենց որ հարց այդպես չէ, այդ որոշումը արվել է ամբողջ գիտակցությամբ, որ մենք պետք է կարգավորենք մեր հարաբերությունները Թուրքիայի հետ։ Այդ ճանապարհային քարտեզ հասկացությունը մի տեսակ շփոթություն է առաջացրել։ Ինչ է իրենից ներկայացնում այդ փաստաթուղթը, ինչ դրույթներ, սկզբունքներ է պարունակում։ Գիտեք ինչ, սա շատ պարզ համաձայնություն է։ Ճանապարհային քարտեզ դա ժամանակային ուղեցույց է այն քայլերի, որոնք պետք է իրականացնեն կողմերը, որպիսի ձեռք բերվելիք պայմանավորվածությունները ուժի մեջ դրվեն եւ սկսվեն իրականացնել։ Եվ այդ քարտեզի մեջ որևէ դրույթ կամ սկզբունք չկա։ Դրույթները եւ սկզբունքները կլինեն այն պայմանագրի կամ պայմանագրերի մեջ, որոնք պետք է ստորագրվեն երկու կողմերի միջեւ։